այսօր այդ անցումային կառավարության քաղաքականություն արտակին ավելի նման է բազմավեկտոր։ Այդ փորձ արվում է համագործակցել գլխավոր կենտրոնների հետ աշխարհի, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոմիություն, Չինաստան, նաև փորձ է արվում ավելի ակտիվացնել Իրանի եւ Վրաստանի հետ հարաբերությունները, դες ավելի բազմակենտրոն դարձնել այդ առաջինը դրական եմ համարում, ինչ վերաբերում է մեր արտգործնախարարության։ Գիտեք, պարզ է, որ այդ բավական կոնսերվատիվ համակարգ է, դժվար է սկսել ստիպել աշխատացնել, այդպես հեշտ պարզ է, այդ տարբեր եւ կադրային հարցեր եւ համակարգային, բայց գիտեք, ես նու գոնե այդ ինչ որ ես գիտեմ, ինչքան հասկանում եմ, այդ ավելի շատ հիմա ինչ որ ռատացիոն փոփոխություն են կատարվելու նու իմ տեղեկություններով, ու ստացվում է, որ նույն դեսպաները մի տեղից կտեղափոխվեն այլտեղ, բայց գիտեք ինչու՞ է պրոբլեմը։ Լավ կլիներ, եթե իրոք պրոֆեսիոնալ արտաքին գործերի նախարարություն ունենանք, որ դեսպաները իրենց գործ անեն, չկապված չլինեին այդ քաղաքական համակարգից, բայց մենք լավ գիտենք, իրար չխափենք ստեղ, գիտենք, որ դեսպանները զգալի մասը ուղղակիորեն ծառայում են նախկին իշխանությունների, ու ես դժվար եմ պատկերացնում, որ ասենք մի դեսպան տեղափոխվեց մի երկրից մյուս երկիր, հիմա ինքը պետք է խափի ու ասի, այսօրվա իշխանությունները շատ լավն են։ Պատկերացնում եք, նախորդ իշխանությունների ժամանակ 20 տարի հեքիաթ տեր պատմում, որ լավն են եւ այլն, հիմա ինքը պետք է նորերի մասին ասի, ուղիղ հակառակը, հասկանում եք, դիամետրալ ստեղ անելիք ունեն, իրոք ռեֆորմներ ստեղ անհրաժեշտ են, ես օրինակ կողնակից են, որ դրսից մի քանի նախկին դիվանագետներ, ովքեր նաեւ փորձագետներ, ովքեր արտաքին քաղաքական հարցերում հայտնի են, ճանաչված են, բոլորը դուք բոլորին ճանաչում եք, այս ձևի ինտերվենցիա արվեր, ես ավելի շատ դրա կողմնակից եմ, թե չէ շատ դժվար է մարդկանց իմանաշանակում տալիս են, ովքեր երկար այդ պայքարի ժամանակ, ապրիլ մայիսի ժամանակ փնովում էին Փարիզ բուն իմաստով Նիկոլ Փաշինյանին, այդ բարերը, որ իրենք ասում էին, ես չեմ ուզում փոխանցել, հիմա իրենք ստանում են ինչ-որ պաշտոններ։ Դա պրոբլեմ է, դա չանձնականացնեք ինձ ասածը, դա սիստեմայի համակարգային պրոբլեմ է, մենք դեռ չենք ասենք այն համակարգի, որը կա շատ ու շատ եվրոպական երկրներում կամ Միացյալ Նահանգներում, երբ որ դեսպանը որպես պրոֆեսիոնալ է աշխատում, ոչ ոք իրանք չունի իրան քաղաքականացնել։ Մեր դեսպանները բոլորը, գրեթե բոլորը քաղաքականացված էին, ինչ որ կոնկրետ մարդուն էին առաջ բրդում, այլ ոչ թե պետական շահերը, ու հիմա պետք է մտածել, ոնց այդ պարադիգման, այդ տենդենսը փոխենք։ Շնորհակալություն, եթե ավելի